եկեք։ Մամայի կողքից հեռու մի գնա։ Ասեք։ Ինքն էր հարցը տալիս, թե դու։ Եզիքեցի իրեն, հետո ես կտամ։ Կարծրաշարժ չեք իրականացել 3 ամբողջ օրը, ինչով է դա պայմանավորված եղել։ Այսինքն դուք չգիտեք ինչով էր պայմանավորված, հա? Վերջին զանգն է, շրջանավարտների օրն էր, մեր հույսի լույսի, մեր երիտասարդության, մեր ապագա արժանի փոխարինողների, որ այսօր ուրախանում են իրենց ծնողները, դրա համար այդ պետք է հատուկ հատկացնենք իրենց, որ կարողանան իրենց տոնը վերջին զանգը նշեն ուրախանան։ Միայն դա եղել պատճառը։ Պարոն Ծառուկյան, Նիկոլ Փաշինյանը շարունակում էր քարոզարշավի ընթացքում վիրավորել, զրպարտել ընդդիմախոսներին, այդ թվում նաև ձեզ սպառնալ, ինչպիսին է ձեր արձագանքը ընդհանուր այդ փաթեթին Նիկոլ Փաշինյանին։ Ուրեմն կարող եմ պարզ ասել, հանրությանը լսեցի ասել վարչապետի աթոռին նստած մարդուն, որ ինչ է ուզում ինքը, ասենք թե այսօր բոլորը արդեն հոգնել են իր պահվածքից, իր վերաբերմունքից, իրենց գործունեությունից, որ ասենք թե հիմնականում բռնելով, ձերբակալելով, հայհոյելով, վիրավորելով, սուտ ասելով, ոչ մի բան իրականություն չդարձնելով, հիմա այս ծանր վիճակում ժողովրդի վիճակը, ծանր երկրի վիճակը թողած, ամբողջ երկրի կողքը սաղ ասենք թե տեսնելով լարված իրավիճակ է, ինչ է իր ուզած, ինքը ինչ է ուզում, նույն ճակատագրին արժանացնի, ինչ որ Արցախում եղավ, 8 տարի սուտ ասելով, խաբելով, ներկայացնելով ու բերեց ինչի ասեց, հողեր հանձնելով, զոհեր տալով, հեղինակազրկվելով, Ալիևին շնորհակալություն ասելով, այդ է իր արածը, ոչ մի բան չի կարող անի։ Հիմա այսօրվա վիճակով որ նստենք, խոսենք, ասենք տեսուր ինքը ինչ ծրագիր է ներկայացնում։ Ոչ մի ծրագիր չունի։ Մի հատ սարքել է նշան, կպցրել է դոշին, ոնց որ ասենք առաջվա ծովից ծով Հայաստանը հետ է բերել, քանի որ հայտնագործություն արել։ Մասնատած Հայաստան կպցրել է դոշին, ման գալով ոչ մի բան չի ասում։ Այսինքն ասելու բան չունի։ Որ այսօր արդեն սա հասկանալ հարաբերությունը բոլոր տեղերը փչացնելով։ Ես ուրախ զարմանում որ գնալով մարդկանց այդ հանդիպումը, այդ նշանը տալով կպցնելով կրծքին ու վերջ ուրիշ բան չկա ասելու։ Ոչ մի արդ չի կարգավոր է, հանձնելով, տուժելով, վարկաբեկվելով, ոնց ասեմ, զոհեր տալով, հողեր հանձնելով եւ հիմա նորից էլի պատրաստ է 3 հանձնելու։ Ինչ որ ասում ենք, ասենք թե ասենց բան չկա, բայց կամաց սա ինչ է պատասխանելու։ Ժողովուրդը հոգնել են։ Այսօր հիմնական ժողովրդին կանգնացած է անտարության առաջ, կամ ժողովուրդը պետք է ընտրի եկեղեցի կառուցողին կամ եկեղեցի քանդողին, կամ երկիր կառուցող շենացնողին, կամ երկիր քանդող ավերակ սարքողին։ Դա առաջ է բերեկան։